Արցախի հանրապետության արտաքին գործերի նախարարության հայտարարությունը ռազմական գործողությունները դադարեցնելուն ուղղված խաղաղ նախաձեռնությունները խափանելու Ադրբեջանի և Թուրքիայի նպատակային գործողությունների վերաբերյալ։ Հոկտեմբերի 23-ին ողջ օրվա ընթացքում ադրբեջանա-թուրքական զինված ուժերը հրթիռանային և հրետանային կայանքներից հարվածներ են հասցրել Արցախի հանրապետության մի շարք բնակավայրերի վրա։ Նույն օրը երեկոյան ինտենսիվ հրթիռային հարձակման է ենթարկվել Արցախի մայրաքաղաք Ստեփանակերտ։ Արդյունքում վնասվել են քաղաքացիական ենթակառուցվածքներ, խաղաղ բնակիչների շրջանում կան վիրավորներ։ Ուշագրավ է այն փաստը, որ Ստեփանակերտի ուղությամբ հրթիռային հարվածներ իրականացվել են ԱՄՆ պետքարտուղար Մայքլ Պոմպեոյի և Հայաստանի Հանրապետության ու Ադրբեջանի արտաքին գործերի նախարարների, Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության գոտում հրադադար հաստատելու նպատակով Վաշինգտոնում կայացած առանձին հանդիպումների ավարտից անմիջապես հետո։ Հարվածի ժամի և վայրի ընտրությունը կասկած չի թողնում, որ Ադրբեջանը բացահայտ և ցուցադրաբար սաբոտաժի է ենթարկում միջազգային միջնորդների ջանքերը, ուղված Արցախի հանրապետության դեմ ագրեսիայի դադարեցմանը։ Ավելի վաղ Ադրբեջանի իշխանությունները ձախողել են մարդասիրական հրադադարի մասին պայմանավորվածությունների իրականացումը, որոնք ձեռք են բերվել հոկտեմբերի 10-ին Ռուսաստանի նախագահի, իսկ հոկտեմբերի 17-ին Ֆրանսիայի նախագահի նախաձեռնությամբ։ Թուրքիայի ռազմաքաղաքական աջակցությունը լիովին վայելող Ադրբեջանի այս հետևողական և նպատակաուղված գործողությունները վկայում են, որ պատերազմն Ադրբեջանի իշխանությունների գիտակցված ընտրությունն է։ Հենց այս փաստն է, որ թույլ չի տալիս ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահի երկրներին և ընդհանուր առմամբ միջազգային հանրությանը առաջընթացի հասնել ռազմական գործողությունները դադարեցնելու և խաղաղ կարգավորման գործընթացը վերսկսելու փորձերում։ Կրակը դադարեցնելու բանավոր սինխոստումների վերաբերյալ բազմաթիվ հայտարարությունների և միաժամանակ զինված ագրեսիան շարունակելու Ադրբեջանի ստեղծած արատավոր շրջանը կարող է ճեղքվել Արցախի հանրապետության անկախության, միջազգային ճանաչմամբ և Ադրբեջանի դեմ պատժամիջոցների կիրառմամբ, այդ թվում անհատական բնույթի այդ երկրների բարձրագույն ղեկավարության դեմ։ Հոկտեմբերի 23-ին աշխատանքային այցով Միացյալ Նահանգներում գտնվող Հայաստանի հանրապետության արտաքին գործերի նախարարը Զոհրաբ Մնացականյանը հանդիպեց ԱՄՆ պետքարտուղար Մայք Պոմպեոին։ Քննարկման առանցքում էր Արցախում ադրբեջանական լայնածավալ ագրեսիայի հետևանքով ստեղծված իրավիճակը։ Նախարար Մնացականյանն ԱՄՆ պետքարտուղարին տեղեկացրեց Ադրբեջանի զինված ուժերի կողմից մարտական գործողությունների ընթացքում իրականացվող պատերազմական հանցագործությունների մասին, որոնք դրսևորվում են Արցախի քաղաքացիական բնակչության և ենթակառուցվածքների դիտավորյալ թիրախավորմամբ, քաղաքացիական բնակչության և ռազմագերիների նկատմամբ նվաստացուցիչ վերաբերմունքով, գլխատումներով և սպանությամբ։ Պետքարտուղար Պոմպեոն ամերիկյան կողմից հավաքցությունը հայտնեց զոհերի կապակցությամբ, ՀՀ ԱԳՆ ղեկավարը ընդգծեց նաև, որ ադրբեջանական կողմի այս ագրեսիան տեղի է ունենում Թուրքիայի ուղղակի ներգրավմամբ, որն արտահայտվում է անմիջական ռազմատեխնիկական աջակցությամբ վերջինիս կողմից տարածաշրջան զինյալ ահաբեկիչների ներմուծմամբ։ Նախարար Մնացականյանի խոսքով Ադրբեջանի Թուրքիայի ազդեցության գոտի և միջազգային ահաբեկչության դառնալու որոշումը լուրջ սպառնալիք է տարածաշրջանային անվտանգության համար։ Նախարար Մնացականյանը նշեց, որ Ադրբեջանի կողմից հրադադարի խախտումը և Արցախի ժողովրդի դեմ ռազմական գործողությունների շարունակությունը ևս մեկ անգամ ի ցույց են դնում հիմնախնդրի ռազմական ճանապարհով լուծելու Ադրբեջանի նպատակը։ Երկուստեք վերահաստատվեց Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտում կրակի անհապաղ դադարեցման շուրջ ձեռք բերված պայմանավորվածությունների կատարման, ինչպես նաև ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության շրջանակներում խաղաղ գործընթացը շարունակելու անհրաժեշտությունը։ Առ այսօր մենք արձանագրել ենք սեպտեմբերի 27-ից ի վեր առնվազն 37 քաղաքացիական զոհ և առնվազն 118 քաղաքացիական վիրավոր։ Վիրավորներից մեկը հենց գիշերն է արձանագրվել Ավետարանոց գյուղում ադրբեջանական հրթիռակոծության հետևանքով։ Նաև անդրադառնամ ենթակառուցվածքային կամ նյութական վնասներին, մեր նախնական վերլուծությամբ 10,500-ի մոտ մասնավոր սեփականություն, բնակարան, տուն, խանութ և այլն վնասվել է կամ ամբողջությամբ ոչնչացվել է, 1,500-ից ավելի ենթակառուցվածքային միավոր է վնասվել կամ ոչնչացվել, նաև հանրային օբյեկտներ ու արտադրական օբյեկտներ։ Բոլորը
հայերեն, մենք պարզելենք այդ, որ կեղծ տեսանյութեր չեն, և ադրբեջանցիներն են սա նկարել ու տարածել սոցիալական մեդիայում։ Քանի որ գերիները գտնվում են Ադրբեջանի պետության վերահսկողության ներքո, ադրբեջանական պետությունը հետևաբար կատարում է ապորինի գործողություններ միջազգային մարդասիրական իրավունքով սահմանված, չսահմանված գործողություններ, այսպես ասեմ, ավելին արգելված գործողություններ։ Ակնհայտ է, որ իրենց կամքին հակառակ բաներ են ասում և կատարում, ինչից ենթադրվում է, որ նրանք ենթարկվել են լուրջ ճնշումների ու նվաստացումների։ Սրանով իրենք խախտում են և գերիների, ռազմագերիների հանրային հետաքրքրասիրության առարկա չդառնալու սկզբունքը, կանոնը, և նաև հաշվի առնելով նրանց խոսքի բովանդակությունը, նրանց վարքը, ակնհայտ է, որ նաև արժանացել են անմարդկային վերաբերմունքի։ Ռազմագերիների առումով կարծես թե, եթե չեմ սխալվում, ըստ մեր հաշվարկի, ապացուցված արդեն 14-ից ավելի դեպք կա, որ հստակ ռազմագերիներ են և նրանք անմարդկային վերաբերմունքի են արժանացել։ Thank you.